Դեկտեմբերի 7-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 240 նոր դեպք։ Ունենք 522 առողջացած և 27 մահվան դեպք։ 3 կատարվել է 6006 թեստավորում։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 341058 դեպք, որոնցից 322406-ը առողջացած։ Փաստացի բուժում է ստանում 9477 բուժառու։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 7718 մահվան դեպք է արձանագրվել։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1457 է։